el martnim un king no hokin tanjanke. Բանե աստված արարեց երկինք ու երկիր, ու երբ 6-րդ օրը եղավ, աստված ասաց. Արդ արարենք մարդ ըստ մեր պատկերի և ըստ մեր նմանության։ Եվ արարեց աստված մարդուն յուր պատկերով, ըստ աստծու պատկերի արարեց նորան։ Եվ Տեր աստված երկրի հողից ստեղծեց մարդուն, Եվ նորա դեմքին փչեց շունչ կենդանի, Եվ մարդը եղավ հոգի կենդանի, Եվ առավ աստված իր արարած մարդուն Եվ բնակեցրեց Եդեմական այգում, Որպեսի մարդը փապկացնե հողը Եվ պահպանե այգին, Եվ Տեր աստված մարդուն պատվիրեց աստված. Նամո պայել գիրքն եւ կարդալ Զի գիրքն հոգի է եւ կյան Թե գրյանքը չլինեին Աբա աշխարս ամեն իտիգիգություն անկաներ Կարդացեք իլսելի ժողորդյան Հոգուտ հոգու Կան զի ամեն մարդ Չկարե ուսանիլ իգրեն Thank you.
Tanrı godis tormuşer. Yar leçeni derneni pişurmişiz mezyovnen. Yarla, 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 yarla. Yarla, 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 yarla. Yarla, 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 yarla. Gamam თავისუფლებელო გლახაკ და ხელი სამყრობელო სნეულთა მკურნალო მეფეთა უძლეველო დიდო მთავარ მოწამეო გიორგი ევედრე ქრისტეს აღმერთსა შეწყალება ცულთა ჩვენთათვის წარმართე ჩვენი შვილების დღეგრძელობა მიუმატე ჯანსაღა თანყოფე ღვაწლით შემოსილო ტყვეთა Thank you.
Thank you.
Sen bizden ayrılıp başka bir dünyaya çekildin. Biz ise barama gozası yarattık ki sen o dünyada kepenek kimi uçasın. Dulu getirmi Zuhir Atar. İskmink desaproneres patenavuretink kes bojojov bordur chakhres dukuayn nor ashkharum vorpes titer. Şen gardakhvedi amasopliden. Da çün çorup tam sizkveş sakhaus darchenilta kan kimsadet parki abreshumisa rata saikios pepela tagmoprinte. Hakatzet Dun Krak Hakatzet Krak Dun Krak Hakatzet Krak Dun Krak Hakatzet Krak Dun Krak Hakatzet Se Hakatzet Se Vurme Krak'i imana
Thank you.
Անոնատ ինչ է, անոնատ ինչ է? Հարութին! Դեր բողորմյան, դեր բողորմյան, դեր բողորմյան, հիշյա դեր և բողորմյան, Քրիստոս, որդի աստուծո, անոխագար և պարեպուտ, կթաք ու առարճական սիրովդ, ի հոգի նորոգ հանգուցյալ հարություն ծարայիդ, որ փոխեցավ արքեզ, հիշյա հավուր մեծի քալստյան արքայության քո, առարժանի ողորմության, քավության և թողության մեղած. Արաբիշ, ճանալարի, արաբիշ, ճանալարի, ճանալարի, արաբարի, արաբարի, հր ճանալարի, հա, հրյալ. Արյալս ծերն Եվայի տվյալի աչնաթամա և ասյատամ, այս աժմ ոսկր խոսկերաց իմոց եմ արմինի մարմնոյի մե, սագո չեստի գին զի հարնե յուր մե առավ, վասն այս որիկ թոց է այրս հայր յուր եվս մայր յուր, և երդից է սետ գնոչ յուրո, և եղիցին երկոքյան իմ արմին մի, Ոչա, ո։ Սանիգի դանոն ինչ է? Արութին։ Հարություն երեխայիս եգյալ, երեխայութենեի մգրդություն, մգրդի հանոն հոր և որդվո և հոգվին սրկո, կնյալ արյամբ ու Քրիստոսի, ընդունի զորդեկրություն հորոտ երկնավորի, և լինի ժարանկագիս Քրիստոսի, ու դաջար աստուծո կենթանվո հոգվին սրկո, որ համակույդ է սոր և որդվո անջարապար բղումնի միշտեն այսոր բխեցեր ջուրգեն տանի երուսաղին հոգի աստուծով ողորմյան։ Հարութին։
եղբարք, հոգվո, իմո, եվարյան, առակյալ է հերկնից, ինեզ, մորմով, մորմով, մորմով. Եղբարք, հոգվո, իմո, եվարյան, մորմով, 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 անսխով, որ առակյալ է մեզ հերկնից. Այսօր իշերի հայտության սրբով սարգսի, հեչ միածինն վախճանեցավ հայրապետն մեր ղազարուս, կաթողիկոսն ամենայն հայոց, հայր, հարանց, եւ արած իմոց, եղբարց. Եղբարց, հոգո իմոց, եվարյան, մորմոց, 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 որ առաքյալ է մեզ, Առաքյալ է հերկնից, ինեզ, մորմով, մորմով, մորմով. Եղբարք, հոգվո, իմո, եվարյան, մորմով, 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 անսխով, որ առաքյալ է մեզ հերկնից. Այսօր իշերի հայտության սրբով սարգսի, հեչ միածինն վախճանեցավ հայրապետն մեր ղազարուս, կաթողիկոսն ամենայն հայոց, հայր, հարանց, եւ արած իմոց, եղբարց. Եղբարք, հոգո իմո, եվարյան, մորմոք, մորմոք, աստծո
Amen. Հայր մեր որերգինը սե սուրբ երիցյալուն քո, եգեսը արկայություն քո, եղեցին գամ քո, որպես երգինս եվերգրի, ուսաց մեր անապազոր դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որպես ե մեկ թողունք մերոց բարդաբանած, և մի դանիրս մեզ ի փորձություն, այլ պրկյած մեզ ի չարեն, զիկոյ արկայություն և զորություն և փառք ավիդյանս ավիդենից ամեն, Միա դեր որ միա, հույս կենաց ընդունող աղոթից, քավիչ մեղաց և գադարիչ խնդրվածած Քրիստոս աստված մեր, ընգալս բաղադանս մերի ժամ երեգոյիս, բարեխոսությամ սուրպ աստվածած նիտ, և աղաչանոք ամենայն սրպոց քոտ, լուր մեզ դեր և որ միա, ներիա, քավիա և թողս մեղս մեր, արժանավորյա, Thank you.
գրակ հակածդ սև, դուն գրակ հակածդ սև, դուն գրակ հակածդ սև. Yeah.
یار کی قربانی؟ آبا این چنیش یار کی قربانی؟ آبا این چنیش گنا اجلی سمتی گنا و توخ میشت کو هختنه که کو بارین و کو لغلسه دوی ساشخاری آخه و توخ خوستی کو استواتسه هاوی جان کسد لی مدیر مجلیس گنا Zarlin
Jesus Christos ase. Amen, amen asem zez. Yete vochat tsvreno angyal yergir meranitsi inken myanka. Apate meranitsi bazum artyum sarne. O
Yol süre zanzın yur arza gezna yevor adya zanzın yur aşkari sasmi İgen sabiden agan ıspaye sezna Yete vokzi spaşte se ızgnim yegese Yevur yesliman ye paştun aynim yegici Yete vokzi spaşte se Atvesse znajni. Yer ki... Aşk.